Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է դեկտեմբերի 13-ի համար, բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են և էկրանին, և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել և արևային, և լուսնային, և աստինցիենտ նշանով։ Խոյեր, ձեզ մի ծանրաբեռնեք բարդ առաջադրանքներով և մեծածավալ նախագծերով։ Ոչ մի դեպքում մի վատնեք ժամանակը իրերը դասավորելու կամ երկարաժամյա խնդիրներ լուծելու վրա։ Երեկոն իդեալական է ռոմանտիկ ժամադրության համար։ Տղամարդկանց համար, առավոտյան որոշ ժամանակ տրամադրեք ձեր առողջությունը բարելավելու համար։ Գնացեք վազքի, լողի կամ պարզապես զբոսնեք այգում։ Այսօր չպետք է թանկարժեք գնումներ կատարեք կամ կարևոր որոշումներ կայացնեք։ Կանանց համար, դեն նետեք հին իրերը և դասավորեք լուսանկարները։ Թող տունը փայլի, այդ դեպքում ձեր հոգին կլինի տաք և հանգիստ։ Սա ձեզ իսկապես պետք է հիմա։ Անձնական կյանք, հիանալի օրը սիրո և սիրապեպի համար։ Եթե դուք արդեն ունեք զուգընկեր, կազմակերպեք ռոմանտիկ ընթրիք։ Սա հիանալի պահ է ձեր զգացմունքները հիշելու և թարմացնելու համար։ Եթե դեռ ամուրի եք, ապա այսօր մեծ է որևէ մարդու հետ հանդիպելու հավանականությունը։ Բացեք ձեր սիրտը սիրո առաջ։ Ֆինանսներ, խոյերի համար այսօր հիանալի օր է ֆինանսական ծրագրեր կազմակերպելու համար։ Նրանք հիմք կդնեն ձեր ապագա նյութական բարեկեցության համար։ Պլանավորեք ձեր եկամուտը և հաշվարկեք ձեր շահույթը, կատարեք շահավետ ներդրումներ։ Ցանկացած ֆինանսական քայլ հաջողակ կլինի։ Աշխատանքի վայրում ձեզ հետաքրքիր առաջարկ է սպասվում։ Հատուկ ուշադրություն դարձրեք դրան։ Արդյունքը երկար սպասեցնել չի տա։ Ձեր կարևոր ժամերն են 10-ից մինչև 11:30 րոպեն, իսկ գույնը շագանակագույնը։ Ցուլեր, այսօր կհանդիպեք հենց այն մարդուն կամ կկարողանաք գնել այն մեքենան, որի մասին վաղուց երազել եք։ Ուշադիր նայեք ձեր շուրջը։ Օրը իդեալական է գործարքներ կնքելու և կարևոր բանակցություններ վարելու համար։ Օգտվեք այսօրվա առավելագույն հնարավորություններից։ Տղամարդկանց համար, գնացեք կարճ ռոմանտիկ ճանապարհորդության կամ գիշերեք ընկերների հետ վրաններում, հիանալի աստղազարդ երկնքով։ Վայելեք ամեն փոքր բան և ապրեք այդ պահով։ Այսօր նոր հաճելի ծանոթություն է սպասվում։ Դադարեք անհանգստանալ և պարզապես ապրեք այսօրը, որքան հնարավոր է երջանիկ։ Այսօր վերականգնված ուժը վաղը ձեզ շատ օգտակար կլինի նոր ձեռքբերումների համար։ Կանանց համար, ցուլերի մտքերն այսօր ամբողջությամբ զբաղված են պլաններով, հիանալի օր է դրա համար։ Այսօր վճռական գործողությունները կբերեն դրական արդյունքներ։ Ձեր էներգիան իզուր մի վատնեք, այլ ուղեք այն վաղեմի ցանկությունների ու ծրագրերի իրականացմանը։ Անձնական կյանք։ Այսօր ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր զուգընկերոջը։ Պետք է դիմակայել գայթակղություններին, քանի որ դա լուրջ խնդիրների կհանգեցնի ձեր հարաբերություններում։ Պետք է պատասխանատու լինեք երկուսի համար, որոշումներ կայացնեք և ամուր բռնեք ձեր զուգընկերոջ ձեռքից։ Անուշադրությունն ու անտեղյակությունը կարող են լրջորեն ազդել ձեր հարաբերությունների որակի և ընտանեկան բարեկեցության վրա։ Այսօր ավելի քան երբևէ սիրեք, գնահատեք և հոգ տարեք ձեր զուգընկերոջ մասին։ Եթե դեռ չունեք զուգընկեր, ապա այսօր լավագույն օրը չէ ռոմանտիկ ժամադրության համար։ Ֆինանսներ, հաղթահարեք ձեր վախը և ձեռնամուխ եղեք բարդ նախագծին, որի հաջորդ ավարտը ձեզ կբերի կարիերայի լուրջ աճ։ Կեսօրին կարող եք թանկարժեք գնումներ կատարել կամ ֆինանսական ներդրումներ։ Այս գործողությունների արդյունքները ձեզ հաճելիորեն կզարմացնի։ Այսօր դուք կկարողանաք բարելավել ձեր ֆինանսական գործերը։ Ձեր կարևոր ժամերն են 16:30-ից մինչև 17:30 րոպեն, իսկ գույնը մանուշակագույնն է։ Եկվորյակներ, արագ որոշումներ մի կայացրեք, մի ենթարկվեք անցողիկ զգացմունքների ազդեցությանը, լուրջ խոսակցությունները հետաձգեք վաղվան։ Այսօր հրաժարվեք մեծ ծախսերից, գործարքներ կնքելուց, չմտածված խոստումներից և ամպագորգոր հայտարարություններից։ Ուշադիր եղեք ձեր առողջությանը, քանի որ այն այսօր շատ խոցելի է։ Տղամարդկանց համար, այսօր բավականաչափ էներգիա կունենաք ձեր նպատակներին հասնելու համար։ Հաղթանակն ու հաջողությունը սպասում են ձեզ։ Առանց մեջ ջանքեր գործադրելու կարող եք գերազանց արդյունքների հասնել։ Տանը ձեզ հաճելի անակնկալ է սպասվում։ Այսօր բարենպաստ օր է նաև կոմերցիոն գործունեության ոլորտում որոշումներ կայացնելու համար։
Կանանց համար կարող եք գնալ մատնահար դարման կամ նաև մերսման։ Այսօր կլինեք գեղեցիկ և գրավիչ։ Ոչ մի հապճեպ կամ իմպուլսիվ որոշումներ մի կայացրեք։ Անձնական կյանք։ Այսօր ավելի շատ ուշադրություն դարձեք ձեր զուգընկերոջը։ Անուշադրությունն ու անտեղյակությունը կարող են լրջորեն ազդել ձեր հարաբերությունների որակի և ընտանեկան բարեկեցության վրա։ Եթե դեռ չունեք զուգընկեր, ապա այսօր լավագույն օրը չէ ռոմանտիկ ժամադրության համար։ Ֆինանսներ. Լավ օր է անշարժ գույքի գործարքների համար, բայց շատ զգուշ եղեք, գործարք կատարելիս կարող են խաբել։ Աշխատավայրում հեշտությամբ և հաջողությամբ կարող եք ավարտին հասցնել վաղուց սկսած նախագիծը։ Մի վախեցեք այսօր անծանոթ բան վերցնելուց։ Ի դեպ, այսօր հիանալի օր է աշխատավարձի բարձրացում խնդրելու համար։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն այսօր չկա։ Խեցգետիններ, այսօր մեծ անակնկալ կունենաք։ Ինչպես վարվել նրա հետ կախված է ձեզանից, բայց հիշեք, ամեն ինչ արվում է դեպի լավը։ Այսօր ավելի լավ է զերծ մնալ մեքենա վարելուց և զբոսնելուց։ Ձեր ուշադրությունը կենտրոնացրեք ձեր առողջության վրա։ Տղամարդկանց համար ձեզ հետաքրքիր ծանոթություն է սպասվում, ավելի լավ է օրվա երկրորդ կեսն անցկացրեք կիսատ գործերը անելու վրա։ Այսօր ձեզ կայցելեն բազմաթիվ արտասովոր գաղափարներ, և դուք կկարողանաք լուծել բարդ խնդիրները։ Կանանց համար այսօր կարևոր է ուշադրություն դարձնեք ձեր մասնագիտական գործունեությանը։ Այս ոլորտում բոլոր ջանքերն այսօր հաջողությամբ կավարտվեն։ Անձնական կյանք. Երկար ժամանակ կուտակված դժգոհություններն ու թրումածությունները պատրաստ են դուրս գալու ջրի երես։ Զգացմունքների ու սկանդալների պայթունից կանխելու համար զուգընկերոջ հետ սրտանց զրուցեք։ Մնացեք հանգիստ, անհրաժեշտության դեպքում նաև լռեք։ Այսօր կյանքը ձեզ մեծ հնարավորություն է տալիս ձեր հարաբերությունները հաջորդ մակարդակ հասցնելու համար։ Ֆինանսներ. Ստիպված կլինեք շատ բացատրություններ տալ ու լուծել բազմաթիվ բարդ խնդիրներ։ Վերադասների հետ համաձայնության գալը շատ դժվար կլինի, զերծ մնացեք լուրջ խոսակցություններից։ Մի վատնեք ձեր ժամանակը, անկախ նրանից, թե որքան հոգնած եք։ Այսօր դուք պետք է առավելագույն արդյունք ցույց տաք, որպեսզի չփչացնեք ձեր հեղինակությունը աշխատավայրում։ Ձեր կարևոր ժամերն են 10-ից մինչև 11:00, իսկ գույնը բորդոն։ Առյուծներ. Այսօր ոչ մի տեղ միշտապեք, զերծ մնացեք լուրջ որոշումներ կայացնելուց։ Լավագույն ժամանակը չէ ձեր միջավայրը փոխելու կամ նոր նախագծեր սկսելու համար։ Տղամարդկանց համար հնարավոր են գործնական հանդիպումներ և նույնիսկ կարճատև գործուղում։ Ընդունեք ամեն ինչ երախտագիտությամբ։ Ձեր սիրելին այսօր ձեզ փոքրիկ, բայց հաջելի անակնկալ է մատուցելու։ Կանանց համար կարող եք փայփայել ձեզ, գնեք նոր կոշիկներ կամ թարմացրեք ձեր սանրվածքը։ Զանգահարեք հին ընկերոջը, որին երկար տարիներ չեք տեսել, այսօր նրա հետ հանդիպելը հատուկ հաճույք կբերի։ Աշխատեք այսօր երկար ճանապարհորդություններ չծրագրել։ Ի դեպ, այսօր հիանալի օր է հետաքրքիր դասընթացների գրանցվելու և մասնագիտական կյանքում նոր բան մտցնելու համար։ Անձնական կյանք. Այսօր դուք պետք է ամեն ինչ մի կողմ դնեք ու առավելագույն ուշադրություն դարձնեք ձեր զուգընկերոջը։ Գնացեք կարճ ճանապարհորդության կամ նաև ռեստորան։ Ֆինանսներ. Ավարտին հասցրեք ձեր կուտակած բոլոր գործերն ու առաջադրանքները, քանի որ առուջին շահավետ առաջարկ է սպասվում։ Կարող են դժվարություններ առաջանալ և ամեն ինչ չընթանա ըստ պլանի, բայց դա ժամանակավոր է։ Շատ մի կենտրոնացեք անհաջողությունների վրա։ Մնացեք լավատես և մի հանձնվեք։ Այսօր բարենպաստ օր է գործընկերների հետ մասնագիտական հարաբերություններն ամրապնդելու համար։ Հնարավոր են մեջքի ցավեր։ Ձեր կարևոր ժամերն են առավոտյան 9-ից մինչև 11-ը, իսկ գույնը արծաթագույնն է։ Կույսեր, այսօր պետք է ավելի շատ ուշադրություն դարձնեք ձեր առողջությանը։ Հնարավոր է, որ սիրելին օգնության կարիք ունենա, ինչը ձեզանից մեծ ջանք կպահանջի։ Մի մերժեք, ամեն ջանք գործադրեք նրա խնդիրը լուծելու համար։ Ձեր հարաբերությունները կամրապնդվեն և նոր մակարդակի կհասնեն։ Տղամարդկանց համար այսօր ցանկացած ծանոթություն շատ հաջող կլինի։ Ժամանակն է կարգի բերել ձեզ և թարմացնել ձեր զգեստապահարանը։ Զգուշ եղեք վարելիս և հնարավորության դեպքում խուսափեք երկար ճանապարհորդություններից։ Օրվա երկրորդ կեսն ավելի լավ է անցկացնել ջերմ ընտանեկան շրջապատում, ծրագրելով երկար սպասված արձակուրդը։ Այսօր բախտը ձեր կողքին է և ֆինանսական ներդրումները հաջողակ կանցնեն։ Կանանց համար մի ամաչեք օգնություն խնդրելուց և մի վախեցեք թույլ երևալուց։ Ձեր միջավայրում կան մարդիկ, ովքեր պատրաստ են գալ ձեզ մոտ ձեր առաջին զանգի ժամանակ։ Այսօր պետք չէ ճանապարհորդել կամ խոշոր գնումներ կատարել։
Երեկոյան հաճելի հանդիպում կունենաք հին ընկերոջ հետ։ Անձնական կյանք։ Այսօր հիանալի օր է նոր ծանոթություններ ձեռք բերելու համար։ Եթե դուք արդեն հարաբերությունների մեջ եք, ապա այսօր պետք է հնարավորինս շատ ժամանակ անցկացնեք միասին։ Վայելեք այն, ինչպես առաջին ժամադրության ժամանակ։ Մոռացեք առօրյայի մասին և ընկղմվեք զգացմունքների մեջ։ Այսօր հիանալի օր է առաջարկություն անելու կամ միասին ապրելու համար։ Ֆինանսներ. Մասնագիտական առումով բարդ օր է սպասվում։ Շատ փոքր գործեր կկուտակվեն, թիմում մթնոլորտը լարված կլինի, իսկ մոտիվացիան հավասար է զրոյի։ Բայց դա պատճառ չէ հրաժարվելու։ Այն ամենը, ինչ անում եք այսօր, վաղը դրական փոփոխությունների ամուր հիմք կդնի։ Վերցրեք նախաձեռնությունը և գործեք վճռական։ Ձեր կարևոր ժամերն են 14-ից մինչև 16:00, իսկ գույնը սպիտակն է։ Եթե պարանոցի կամ մեջքի ցավեր ունեք, ապա այն կանցնի։ Կշարքներ. Այսօր ոչ ոք և ոչինչ չի կարող փչացնել կշարքների տրամադրությունը։ Ամեն ինչ կստացվի, զրույցները ջերմ կլինեն։ Հիանալի օր է դեպի ծով, տոմս գնելու կամ ձեր քաղաքում զով երեկույթի գնալու համար։ Տղամարդկանց համար ցանկացած խնդիր այսօր հեշտությամբ կարելի է լուծել, բայց մի մոռացեք ձեր մասին, համաձայնեք երեկոն տնից հեռու անցկացնելու ցանկացած առաջարկի հետ։ Նոր մարդկանց հետ ծանոթանալու և լավ ընկերներ ձեռք բերելու հնարավորություն կլինի։ Այսօր ձեռնպա մնացեք ալկոհոլ օգտագործելուց։ Օրը կլինի շատ զվարճալի և հագեցած։ Կանանց համար կշերտները աներևակայելի գրավիչ կլինեն։ Այսօր ձեզնից կանացի էներգիա է հորդում։ Երկրպագուները պատրաստ կլինեն անել ամեն ինչ ձեր ուշադրությանը մի պահ գրավելու համար։ Ավելի լավ է ձեր էներգիան ուղեք ստեղծագործական ուղղությամբ։ Անձնական կյանք. Ուշադրություն դարձրեք ձեր հարաբերություններին, կարող եք անցյալից որևէ խնդիրներ հիշեք։ Եղեք համբերատար, փոթորիկը հավերժ չի տևի, խոսեք և հասկացեք իրար։ Ամեն դեպքում սալավ պատճառ է ձեր զույգում թույլ կողմերը բացահայտելու և ձեր միությունն ամրապնդելու համար։ Եթե ամուրի եք, այսօր որոշ ժամանակ հատկացրեք ինքներդ ձեզ հետ։ Այսօր ձեր ձեռք բերած ծանոթությունները այդքան էլ բարենպաստ չեն։ Ֆինանսներ. Այսօր կշարքները մեծ հնարավորություն ունեն առաջխաղացում, աշխատավարձի բարձրացում կամ պարզապես վերադասի հավանությունը ստանալու, առանց մեծ ջանքեր գործադրելու։ Ցավոք սրտի, ձեր հաջողությունը չի առաջացնի ձեր գործընկերների հիացմունքը։ Թիմում մթնոլորտը բավական լարված է լինելու։ Բոլորովին անսպասելի կողմից աջակցություն կստանաք։ Ուշադրություն դարձրեք մանրուքներին, նրանք ավելի նշանակալից կլինեն, քան կարող է թվալ առաջին հայացքից։ Եթե վերջերս մեջքի կամ ազդրերի ցավեր ունեք, ապա այն կանցնի։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն այսօր չկա։ Կարիչներ, ավելի շատ ուշադրություն դարձրեք ֆինանսական հարցերին։ Կարգի բերեք ձեր փաստաթղթերն ու թղթերը։ Ձեր ժամանակը մի վատնեք մանրուքների վրա։ Լավոր է երկար ճանապարհորդությունների համար, բայց որպես ուղևոր։ Տղամարդկանց համար, կարիչների համար այսօր հիանալի օր է ձկնորսության գնալու կամ ընկերների հետ սաունա գնալու համար։ Մի խառնեք անձնականն ու մասնագիտականը, աշխատավայրում սիրավեպ մի սկսեք։ Անկախ նրանից ամուրի եք թե հարաբերությունների մեջ, այս հարաբերությունները միայն խնդիրներ ու հիասթափություն կբերեն։ Կանանց համար մի մտածեք այն անախորժությունների, անհաջողությունների և խնդիրների մասին, որոնք այժմ ունեք ձեր կյանքում։ Այս ամենը ժամանակավոր է։ Այսօր հիանալի օր է ձեր կյանքը դեպի լավը փոխելու համար։ Ավելին, այսօր կարող եք հույս դնել ուրիշների օգնության վրա։ Օրվա երկրորդ կեսը նվիրեք ընտանեկան օջախի պահպանմանը և ձեր տունը հարմարավետ դարձնելուն։ Անձնական կյանք, որպեսզի ավելի չբաժանվեք, մեկ օր նվիրեք ձեր հարաբերություններին։ Մտածեք, թե ինչ եք սիրում անել միասին և բավական ժամանակ տրամադրեք այս գործունեությանը։ Ֆինանսներ, այսօր կարիչների հաջողության գրավականը թիմային աշխատանքն է։ Վստահեք ձեր գործընկերներին, միասին այսօր կարող եք կատարել նույնիսկ ամենադժվար խնդիրը։ Լավ օր է անշարժ գույքում գումարներ ներդնելու համար։ Այսօր կարող են թույլատվություններ լինել ձեր ղեկավարի կամ գործընկերոջ հետ։ Մի վիճեք, ավելի լավ է զրույցն ու հարցերը պարզեք մեկ այլ օր։ Ձեր կարևոր ժամերն են 10-ից մինչև 11:00, իսկ գույնը բորդոն է։ Հնարավոր են մեջքի ցավեր։ Աղեղնավորներ, բարդ առաջադրանքներ աշխատավայրում, կատաղի տեմպ, տանը լարված մթնոլորտ, այս ամենը դժվար է, բայց ժամանակավոր։ Մտածեք դրական, մի տրվեք հուսահատությանը։ Երեկոյան մոտ ամեն ինչ կկարողանա և նոր օրվա համար ձեզ անպայման պետք է վերականգնել ձեր ուժերը։
Տղամարդկանց համար. Մի ընդունեք կասկածելի առաջարկները եւ մի խառնվեք արկածների մեջ։ Պետք չէ ժամանակ վատնել դժգոհությունների վրա, թեև այսօր շատ պատճառներ կլինեն։ Ընտանեկան կյանքում ամեն ինչ կայուն է, եւ ծանր օրից հետո ձեզ տուն կդիմավորեն ջերմությամբ եւ սիրով։ Կանանց համար ձեր տրամադրությունը օրվա ընթացքում անընդհատ կփոխվի, օրը շատ հույզեր կբերի ու հագեցած կլինի իրադարձություններով։ Որոշում կայացրեք ոչ թե սրտով, այլ մտքով։ Զրույցներում չափազանց անկեղծ մի եղեք, այն ամենը, ինչ այսօր ասում եք, կաշխատի ձեր դեմ։ Այսօր հիանալի օր է նաև ծնողների և այլ հարազատների հետ ժամանակ անցկացնելու համար։ Անձնական կյանք։ Աղեղնավորի տանը այսօր լիակատար քաոս է, էմոցիոնալ ծանր օր։ Վեճեր ու թուրիմացություններ կարող են ծագել անսպասելիորեն, ինչպես նաև կասկածներ ձեր զգացմունքների և հավատարմության վերաբերյալ։ Եթե դրանք անհիմն են, համբերատար եղեք։ Այսօր միայն սիրելիին գրկելը ցավոք բավական չի լինի։ Բայց եթե կասկածելու պատճառ կա, ապա այժմ լավագույն ժամանակն է բացելու ձեր քարտերը եւ անկեղծ զրույց վարելու համար։ Մի սպասեք, բայց որ ձեր զուգընկերը կհասկանա եւ կների ձեզ։ Եթե ամուրի եք, ապա այսօր մի ծախսեք հարաբերությունները փնտրելու կամ սկսելու համար։ Վաղը դուք կկարողանաք խոստովանել ձեր զգացմունքները, առաջարկություն անել կամ հաղորդագրություն գրել ձեր զուգընկերոջը։ Այսօր հանգիստ եղեք։ Ֆինանսներ. Մի կողմից այսօր ձեր առջև բազմաթիվ հորիզոններ կբացվեն, մյուս կողմից բախտն այսօր ձեր կողքին չէ։ Հնարավորության դեպքում աշխատեք սահուն կերպով հետաձգել բոլոր մեկնարկներն ու ձեռնարկումները մեկ այլ օրվա, բայց ոչ մի դեպքում չհրաժարվեք դրանից։ Այսօր հաստատ չարժե ակտիվորեն ստանձնել այդ նախագծերի իրականացումը։ Աշխատեք չուշանալ եւ վեճի մեջ չմտնել վերադասի հետ։ Ֆինանսական բոլոր հարցերն այսօր կմնան նույն վիճակում։ Հնարավոր են նաև մեջքից հավեր։ Ձեր կարևոր ժամն է 17-ից մինչև 19:00, իսկ գույնը մոխրագույնը։ Այդ եղջյուրներ, ասեկոսեներին և բամբասանքներին տեղի մի տվեք, եղեք շիտակ և հստակ փոխանցեք ձեր ծրագրերն ու ցանկությունները։ Տղամարդկանց համար, այսօր բավական ժամանակ տրամադրեք գործնական հանդիպումներին և ցանցային կապերին, ապագայում նրանք կօգնեն հասնել բարձր արդյունքների։ Ընդունեք ձեր օգնությունը բարդ խնդրի լուծման հարցում, մի վախեցեք թույլ երևալուց։ Փորձեք փակել բոլոր գույքային պարտքերը և ոչ մի դեպքում չմտնեք նոր ֆինանսական պարտավորությունների մեջ։ Սա մեծ դժվարություններ կբերի։ Հնարավորության դեպքում փորձեք այսօր մեքենա չվարել։ Կանանց համար, այցելեք գեղեցկության սրահ, գնացեք մերսման, գնեք նոր զգեստ։ Այսօր չպետք է լուրջ որոշումներ կայացնեք ու ամպագորգոր խոստումներ տաք։ Երեկոյան ձեզ հաճելի նորություններ կամ փոքրիկ անակնկալ է սպասվում։ Անձնական կյանք, այսօր աջակցությունների հարաբերություններում կտիրի կայունությունը, ջերմություն, փոխամբորնում ու հարգանք։ Վայելեք այս ներդաշնակությունը լիարժեք, ոչինչ չի կարող փչացնել ձեր տրամադրությունը։ Խոստովանեք ձեր սերը և նվերներ տվեք, ժամադրության գնացեք և հաճախ գրկեք ձեր սիրելին։ Ֆինանսներ, զգուշացեք այսօր խաբեություններից, աշխատեք ոչ ոքի թույլ չտալ մտնել ձեր ֆինանսական հարցերում։ Լավագույն օրը չէ ներդրումների և խոշոր գնումների համար։ Աշխատեք այսօր հանգիստ անցկացնել, կատարելով ձեր աշխատանքային առօրյան։ Էժան վիճակախաղի տոմս գնելն այսօր թող լինի ձեր միակ ռիսկային գործողությունը։ Ի դեպ, այսօր վիճակախաղում շահելու բոլոր հնարավորություններն ունեք։ Ձեր կարևոր ժամերն են 17-ից մինչև 18:00, իսկ գույնը կապույտը։ Եթե հաճախակի արյան բարձր ճնշում ունեք, ապա այսօր կբարելավի այն ձեզ մոտ։ Ջրհոսներ, զգույշ եղեք փաստաթղթերի և իրերի հետ, այսօր նրանց ինչ-որ տեղ կարող եք մոռանալ։ Երեկոյան ամենայն հավանականությամբ ձեզ կհրավիրեն հյուր կամ հաճելի հանդիպման։ Տղամարդկանց համար, ջրհոսներ, այսօր ձեզանից բացի ոչ մեկին մի վստահեք, նույնիսկ մտերիմ մարդկանց, առանց որևէ բան անելու կարող են վնասել ձեզ այսօր։ Դուք նաև չպետք է այլ մարդկանց հանձնեք այն գործերը, որոնք կարող եք ինքնուրույն լուծել։ Մի վիճեք ձեր վերադասների հետ և մի հարցեր պարզեք գործընկերների հետ։ Այս կերպ դուք չեք հասնի ցանկացած արդյունքի, այլ միայն կփչացնեք հարաբերությունները։ Տան ուշադիր եղեք ձեր ընտանիքի նկատմամբ, այսօր նրանք սովորականի շատ ավելի ջերմության ու խնամքի կարիք ունեն։ Կանանց համար, այսօր ջրհոսների համար դժվար կլինի ոչ ասելը, բայց պետք է հանգիստ հրաժարվեք։ Այսօր հաղթահարեք բոլոր վախերն ու կասկածները։ Անձնական կյանք,
Եթե ամուսնացած տղամարդ եք, աշխատեք ապրել այս օրը հնարավորինս նվիրվելով ձեր երկրորդ կեսին։ Ֆինանսներ. Եթե վաղուց եք ցանկանում գնել մեքենա կամ վճարել ուսուցման համար, ապա դեռ կրկին պետք է սպասեք, քանի որ Մերկուրին է հետադարձ, կամ գնելուց եղեք շատ ուշադիր։ Այսօր աշխատանքային ամենահեշտ օրը չի լինի, բայց հաղթահարելով բոլոր անսպասելի կուտակված առաջադրանքները եւ խնդիրները դուք կկարողանաք ավարտել։ Հնարավոր են արյան ճնշման հետ կապված խնդիրներ։ Ձեր կարևոր ժամն է 10-ից մինչև 12:30 րոպեն, իսկ գույնը վարդագույնը։ Ձգներ, այսօր հավանական է, որ ձեր հարազատները ձեզանից օգնություն կխնդրեն եւ հնարավոր է ֆինանսական։ Փորձեք հնարավորինս օգնել։ Հրաժարվեք քննադատություններից եւ դժգոհություն հայտնելուց, քանի որ վտանգում եք ներքաշվել նախկին կոնֆլիկտների մեջ։ Նախկին ծանոթի հետ հանդիպումը կօգնի ձեզ ոչ ստանդարտ լուծում գտնել ներկայում առկա խնդիրների համար։ Տղամարդկանց համար բարենպաստ օր է երկարաժամկետ շինարարական ծրագրերն ավարտելու համար։ Այսօր դա ձեզ համար բավականին հեշտ կլինի։ Ֆինանսական առաջարկը, որը կարող եք ստանալ այսօր, շատ շահավետ կլինի։ Մի վախեցեք ընդունել այն։ Կանանց համար այսօր անհանգստության ու հիասթափության շատ պատճառներ կլինեն, սակայն այսօր ձկների համար հանձնվելու ժամանակը չէ։ Սև շերտից միշտ հաջորդում է սպիտակ շերտը։ Պետք չէ ուշադրություն դարձնել տան տարաձայնություններին, կոնֆլիկտներ լինում են բոլոր ընտանիքներում։ Երեկոյան հնարավոր է լավ նորություններ ստանաք։ Անձնական կյանք։ Այսօր չպետք է իմպուլսիվ քայլերի դիմեք։ Մի խզեք հարաբերությունները, միևնույն ժամանակ մի առաջարկեք կամ մի հայտարարեք ձեր սիրո մասին։ Բոլոր լուրջ խոսակցությունները հետաձգեք վաղվան։ Ձեր սիրտը բաց է նոր ծանոթությունների համար, սակայն հիշեք, որ այսօր դրանք հաճելի ու հաջողակ կլինեն միայն նրանց համար, ովքեր հարաբերությունների մեջ չեն։ Դժվար թե այսօր հանդիպեք ձեր կյանքի ընկերոջը, սակայն կկարողանաք հաճելի երեկո անցկացնել։ Ֆինանսներ. Ուրիշի կարծիքը ձեզ համար արժեք չի ունենա եւ իզուր։ Այսօր շատ կարեւոր է լսել, այլապես կարող եք բաց թողնել չափազանց կարեւոր տեղեկությունը։ Ձեզ համար կարևոր ժամը 11-ից մինչև 13:00-ն է, իսկ գույնը սպիտակը։ Հնարավոր են կոկորտի ցավեր, խմեք բուսական թեյեր։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի եւ խաղաղ օր։